Պարոն Քոչարյան, ձեր երեխան խոսքերը կապված գազատարը փակ վիճակում պետք է սովոր լինենք ապրել, բուրըն քննարկում են։ Չեն կապրել այդպես։ Բուրըն քննարկում։ Դուք մոռացել եք, չեք Չէ, շատ փոքր եք եղել։ Շատ փոքր եմ եղել։ Առաջին պատերը 90-ականներին մենք ապրել ենք։ Դուք կարողանում եք առանց գազատարի ինչպես պատկերացնել։ Այո, երբ որ գազը չլինի, ինչ տանենք։ Ինչ որ մի բանով տականանք։ Այսինքն Հայաստանում Բայց գազատարը չի նշանակում, որ պետքա չվերականգնվի։ Այսինքն Ինչ է կարոշակը։ Գազատարը հիմա իրանք վերացնում։ Մենք չէ, դուք պետք է առաջարկեք հարցեր առաջ։ Ես իմ հարցազրույցում ասել եմ, որ պետքա ցանկացած իրավիճակում կարողանանք ապրել, ապրելով ստեղծագործել, ստեղծագործելով միասնաբար դուրս գալ մեկ այլ մակարդակի վրա։ Այնքան պարզ եմ ասել, բայց ձեր հերոսանգերություն 5-րդ տարիքը չի կարա դա հասկանա։ Պարոն Քոչարյան, Արցախի էջուկատել եք։